Դերասանուհի Մերի Մակարյանը երգչիշ պրոտի հաղորդման հյուրն էր վերջերս։ Դրա շրջանակներում նա խոսել է դստերը դասյարակելու իր մեթոդների մասին և ոչ միայն։ Մերի խոսքով, երբ ինքը ամուսնանալու և Ամերիկայի Միացյալ Նահանգներում հաստատվելու որոշում էր կայացրել, շատերը հորդորում էին, որ չգնա այդ քայլին, քանի որ վայելում է իր փառքը։ Ըստ Մերին, ինքը շատ լավ գիտակցում էր, որ կյանքում ամենակարևորը սեփական ընտանիք ստեղծելն է։ Դերասանուհու խոսքով շատ էր ցանկանում ամուսնանալ և մայրանալ։ Նրա խոսքով հենց հանդիպել է Վարդանին, գիտակցել է, որ նա հրաշալի հայր կլինի։ Մերին հաղորդման շրջանակներում նաև խոստովանել է, որ ամիսը մեկ անգամ ունենում է պորտկումներ, բարձրանում է վերևի հարկում գտնվող սենյակ և լաց է լինում։ Ըստ նրա, իրեն միայն կարողանում է վերադարձնել իրականություն դուստրը Էլիզան, ով խնդրում է իրեն այլևս չլացել։ Մերի խոսքով ընտանիքի անդամներն են ասում, որ պարզապես իր մայրիկին է կարոտել, դրանից է։ Հիշեցնենք, որ Մերի Մակարյանն ու Վարդանն ամուսնացել են 2017 թվականին Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։